Kristallayn hamovjur patmakan aghpyurits. Բարոյական դիտեք Երևանի քաղաք կապակերպություններին է պատրաստում Խարոզաշահը ընդառնում միջնահատկանշական կապակաները այսպիսի քաղաքականությամբ են ես Խարոզաշահը տանում որևէ քաղաքական հարց չեն քննարկում բացառապես Արցախի մասին ասել են ճունեն Տիգրան Ավինյանն ասում է մանկապարտեզների դրոսներից հարցրեք Ալեն Սիմոնյանը երեք միացել էր Ավինյանի Խարոզաշահին ասում է իսկ Ալեն Սիմոնյանի եղնիկներից հարցեր չէր ուզում Դե մանկապարտեզի Սևանի Սևանում մոտորանավակ քշելը ոնց է, էլի պետք է նաև դարձնել։ Ես կարծում եմ Ալեն Սիմոնյանին պիտի հարցեր տան եղջերուներից, եղնիկներից եւ ուխտերից։ Սա դրանցից է լավ հասկանում։ Իսկ դե մանկապարտեզի մարդկանց էլ պիտի մանկապարտեզի հարցեր տանք։ Բայց ամուսնություն ունենեի, պետք է ասեմ դրոսներից ու մանկապարտեզներից հարցրեք, դրոսները դասարաններ կան, որ դասակցիքերը անգամ դուրս գրումը չի իրականացվել, գիտեք։ Այո։ Իմ տղան էլ է այդ խնդրը։ Որևէ հարց Արցախից իրանք չեն ուզում լսել, այս մասը ձեռնարկել։ Տեսեք, իհարկե մենք լուրջ բաների մասին էինք խոսում, նորից գնացինք, ինչ որ կներեք այդ բառի համար, Կակոյնի բույց ԿՊ կամ չգիտեմ Տիգրան Ավինյան, բայց ես կպատասխանեմ այդ հարցին, որովհետև Երևանի քաղաքապետի ընտրությունը անչափ կարևոր նշանակություն ունի մեր երկրի հետագա ճակատագրի վրա։ Ինչու՞։ Երևանը Հայաստանի Հանրապետության ամենամեծ բնակավայրն է, ավելի քան 1.100.000 բնակիչ, եթե ոչ ավելի, էլ չասեմ, որ Հայաստանի բնակչությունը երկու մասի է բաժանված՝ Երևան եւ շրջաններ։ Հայաստանում ըստ պաշտոնական թվերի այսօր կա 2.4 միլիոն մարդ, պաշտոնակ, որի կեսը Երևանում է։ Այսինքն Երևանում հաջողության հասնող քաղաքական ուժը կարող է վստահ լինել, որ հաջողության կհասնի նաև ամբողջ Հայաստանում։ Հիմա իհարկե, սիրելի հայրենակիցներ, իհարկե ինչ է արվում։ Կա ԿՊ 13-14 քաղաքական ուժ, որից ես կարծում եմ 4-5-ն են, որ իրականում ընդդիմադիր են, մնացածը իմ կարծիքով իշխանության արբանյակներ են, իշխանության կողմից ստեղծված կամ փորձում են այսպես կեղտոտ ջրում ձուկ որսալ։ Անուններ չտամ, բայց ես կարող եմ ասել, օրինակ, թե որ կուսակցություններն են, լավ, էդ էլ չասեմ, որ գովազդ չդիտվի, եկեք թող կենտրոնական ընտրական հանձնաժողովը հակա գովազդ դիտի։ Ժողովուրդ ջան, ինչ ուզում եք արեք, մի քանի կուսակցություն կա, մի քանի քաղաքական ուժ կա, որոնց ոչ մի պարագայում, եթե դուք ինքներդ ձեզ հարգում եք, չի կարելի ձայն տալ։ Դրանցից մեկը հայտնի ԿՊ-ն է։ Մարդիկ, որոնք եւ նրանց կողքի լուսավոր են տեղ, չգիտեմ, այն ֆրանսիական, ֆրանսիայի զինված ուժերին անդադ տեղ բերող մեկը կար եւ այլն, այսինքն այս ենթատեսակն է, այս որոշակի տեսակներն են, հա՞։ Սրանք, երբ ասում են, որ մեզ Արցախից հարցեր մի տվեք, երբ ասում են, մեզ, չգիտեմ, հայրենիքից հարցեր մի տվեք, որովհետև սրանք ոչ Արցախ ունեն, ոչ հայրենիք ունեն։ Սրանք գիտեն միայն թքել, սրանք գիտեն միայն գնալ, չգիտեմ, լճում վոյաժներ անել, սրանք գիտեն միայն աղանդավորական երգեր երգել, դուք երևի լսել եք, չէ՞, գիտարով Խաչին մոտ երգն են երգում, որը շատ հայտնի աղանդավորական երգ է։ Սրանց միակ գիտակցական մակարդակը դա է։ Եվ սրանք են, որ Snoop Dogg-եր են բերում Հայաստան, եւ ի վերջո սիրելի հայրենակիցներ, երբ դուք հատկապես Երևանի բնակիչների մասին են խոսքը, Երևանի գրանցում ունեցողների, Երևանում ընտրելու հնարավորություն ունեցող մարդկանց է խոսքը ուղված, երբ դուք սկսեք մտածել, թե իրականում ում ընտրեք, եւ դուրս գաք, օրինակ, նայեք Երևանում, բան չունեմ ասելու, 5 գազելները փոխվել են ավտոբուսներով, կոնդիցիոներ կա, կարողանում եք նստել, ասֆալտ են անում, նույն Կոմիտասի պողոտան տարին 4 անգամ ասֆալտը քանդում անում են, այդ ընթացքում պատկերացնում եք, չէ՞, ինչքան փող են տակովն անում, ինչքան են ուտում, էլ ինչ են անում, ինչ որ զբոսայգիներ են մի քանի հատ սարքել, էլ ինչ են անում, ես չեմ նկատում, գիտեք ինչու չեմ նկատում, որովհետև ամեն ինչի վրայից հայ զինվորի արյան հոտ է մառնում։
ամեն ինչի վրայից իմ զոհված ընկերների արյան հոտն եմ առնում։ Այդ ասֆալտի վրայից արյան հոտ եմ ես առնում։ Որովհետև այն ինչ որ արվել եւ արվում է դրանց վրայից իմ ընկերների, ձեր երեխաների, ձեր ով որ զոհված երեխա ունի, նրա երեխաների արյան հոտն է գալիս։ Որովհետև նրանց արյունը վաճառեցին այդ ասֆալտի ու ավտոբուսների դիմաց։ Որովհետև այդպես պայմանավորվեցին։ Որովհետև պայմանավորվեցին, որ այդ զոհերի, այդ լույս տղաների եւ աղջիկների արյան դիմաց ստանում են մեծ փողեր, որպեսի խափեն եւ ժողովրդի աչքը խափեն։ Ու գիտեք, այդ նույն առերևույթ վարչապետը ինչ սիրելի խոսք ունի, երբ որ մի քիչ հարփում է, իսկ նա ամեն օր է հարփում, մի խոսք է ասում, ասում է, դե ժողովուրդը հավի նման բան է, այսօր կուտը կուտի, վաղը կմոռանա։ Ընտրություն է գալիս, տեսեք, Երևանում ակտիվ բուրըն շինարական աշխատանքներ են, շենքեր են սարքում, ճանապարհ են սարքում, ավտոբուսներ են արդեն, մեկը ավտոբուս է քշում իր չունեցած վարորդական վկայականով։ Իսկ դուք հավեք, նայեք հայելու մեջ և որոշեք, հավեք, թե չէ, ես ուրիշ բան չունեմ ասելու։ ԿՊ-ին ընտրելը նշանակում է, որ մարդիկ ընդունում են իրենց առաջնորդի ասացը։ Ես կոչ եմ անում, ոչ մի պարագայում չպետք է վերա կանգնվի, վերընտրվի ԿՊ-ի քաղաքական, ԿՊ-ն ընդհանրապես։ Դա անեծք է հայկական պետականության համար։ Պետք է Երևանից ջարդել այսօրվա իշխանության ողնաշարը և հասկանալ, որ Երևանը սկսվում է Արցախից, Սյունիքից, և չպիտի միայն ձեզ համար արժեք լինի խոտը, չպիտի արժեք լինի ասֆալտը, չպիտի արժեք լինի ավտոբուսը։ Մի դրեք կշրքի նժարի վրա հայրենիքը և ավտոբուսը։ Ավտոբուսն ու հայրենիքը այսօր կան, այո, ավտոբուսը վաղը չի լինելու, հայրենիքը կլինի։ Մտածեք ձեր գործողությունների մասին։ Ավտոբուսը մաշվող է, հայրենիքը մաշվող չէ։ Իսկ այ ձեր գործողությունները կարող են հայրենիքը մաշվող դարձնել։ Եվ հակառակը, եթե ԿՊ-ին չընտրեք, կամ նրա կողքի մի քանի են, դուք գիտեք ովքեր են, հայրենիքը չի մաշվի։ Շնորհակալություն։